Բարև բոլորին, բարի կալուստի մալիք շողորջան, այսօր ձեր դեսեմ կրիկը, շողորջան եմ այսօրվա վիդյոմ, խաղոլու ենք մենակ կրանիկոս, ես թազա ռեժիմ է, համեն մի ադիկ եմ կշմե խոսանք, շողորջան Չվոր այդ ադրբեջանցած, չիտեմ ճիշտ է տեսխալ, լտուկ կրեք, դուք ընձ լավ գիտանակ է երևի, հետե մարդ կայել, որ ավել լավ գիտել է կրեք նայնք ինչ, ունտ անոր հմի որ վիճակները ոչ լավ է, ոչ մատ, չիտեմ հետագայում Չուտեմ ժողս նայնք լիշ պտի եղնի, բայց երևի լավ կեն ժող չան, ինձ եմ, կարևորը լավ էրնի մեզի համար, իրոք մենք շատ ենք տանջվի ու մենք արժանի ենք, որ լավ ապրինք, սեք ժողս, տկան պատերազմներ, տկան, չիտեմ, ամեն ինչ մեր Մի ադիկ եմ էլի կսեմ ժողորջան, բոլորով կնացեք, մի ադիկ եմ մոմ վարեք, աղոտեք, մեր զինվորների համար, որ հանգարծել մարդ չզովի, իրանց դուղ մի այլ կարգի պարցրացել է ժողորջան, այդ իրանց միշտ է պարցրացած շատ լավ է ժողորս, իմ կան ուրախ եմ, ոտուք չեք պատկերասնեմ, ես կան չուրեմ, ես միշտ եմ բերջ է, շատ ժամանակն եմ, ադրանց տեսը արդեն սիգերորդն է, բայց սիգերևի ամենա լավ է եղնդի մեզ, համար չիտեմ, հաղթելը հաղթենք կպա ճորջան, հետե էլիքս եմ, հետե ադրբեջանը կամ իչ-որ այդ կեր տերություններ էլի ադրբեջանին կոգնեն, թու թուրկյան ժորջան սխալով, բայց իշկ աբունի սխալված է չէ, դոնք պտի հետե չոգնեն, մենք Չիտեմ հլը կտուք սեք, դուք իշկ կարձիք ունիք դուր մասին, բայց երևի լավ կենը ժողորջանան, մաղթիք կնադադենգը բաներին, տեսել եք երևի հայի էտ մարդկանցոր իրանց ակտիվ իստագրամի էջեր ունին, ուտպես բաներս չենք ծելի Հայաստանի մասին, հլը կրեք ձեր կարձիքով ճիշտ կենեն, թե չէ, իրանք լավ կենեն, բայց այն ժամանակ չիտեմ ժողորջան չէ, ես չեմ ասկնա, կամ լավ կենեն, կամ վատ, չիտեմ, լտուկ կրեք ձեր կարձիկը, լավ կենեն ուր համար, որ իրանք հասկնան, որ չի կալի ես Հայաստանի ես տրության ժամանակ, պես իրանց պատյաշկա չեն էլ, մեկ էի ուր է իշտան ինչ են են, շարնազնավուր է հնոր ես ու պան նայմ գը ժողորջան սել է, ձնձեոր կարծեն են ինչ ես, ինչ խես ուրդից ես, ինչ ես, ինկը միշտ պատասխանեք է ես հայ եմ, ու ունդեղ որ եշտակ մի համիտ ձեք ինքն ես էլի, սել է հետե եշտակ հարծնեք սեն դուք ինչ եք, ինչ եք էլի, որ ազգություն ե Չիտեմ ժորջ անդեղ լիկը հայր կան ենդի Սարկիսյանը, ինկը չիտեմ մի այլ կարգի, համ ռեժիսոր է, սաղ մարվլի համայրը կինոների կեսի մեջ խաղծել է, չիտեմ, մի ամ ուժեղ տերասան, ընդեղ պետմենի մեջ է խաղծել, որ կնայեմ, Այնքն էլ է իրականիկը հայ է, ու դիգնձի մի ալ կարգ որ ես լսել եմ, դիգնձի շատ այդպես հոգևոր է, որով հետև դուք պատկասնեք, ինկը հմիգվա էրևի աշխարի ամենը հայդին տիրաստաններից մեկն է, շատ կինոների մեջ
ամեն կերպով հայ ըղնելու համար պետք է մարդը բարդան այդ է, ինքը իրոք հայ է, մարդ ինչ ասկանա չէ բարդան որ ինքը հայ է, չի դեմ, սաղքը բարդանան որ, սաղք ու կան մեր մոտ իրանք, սեն հայ են, հայ, հայ, մերանք չի դեմ իշկեն են, այս լավ կյանի ժողր չանձիք թվա այս վադերազնը մեր համար, որովհետև հետ էր լսել էիք վանգայի սազները, ինքն է կսե, որ 2023 թվին Ադրբեջանը պի ոչ ինչ ճանա, ես մի չի դեմ, ես ույս ես չեմ տրեմ ոչ վանգայի կոշագության վրա, ոչ բան, ես կտնեմ աստու վրա, որ ասված մեզի ես անգամ մի այլ տիպի օգնեգու, մենք համպայման դժվարության մեջ դուրս կգանք, մենք է ինչով կնանք ժողովուրդ ջան, կնանք ամեն ինչով օգնեք, ու մենակ աղոտելը ավելի, այդպես չի դեմ, զինվորներին կօգնեք, քան չի դեմ, գնացեք ժողովուրդ ջան, լիք եմ սաղը դաղոտեք զինվորների համար անպայման, որովհետև դիք շատ կարևոր է իրոք կսեմ, զինվորների համար աղոտելուց կարևոր բան չկա երև հեմիկվատարությամբ, դիք 100% ես ձեզի կսեմ, նադիկեմ լավ մտածեք, ուելիք սեմ գնացեք աղոտեք, դիք շատ կարևոր է, ես աշխարում ամենակարևոր բան աղոտելն է, մենք է քրիստոնյա ենք ժողովուրդ ջան, մեզի դիք չի դեմ մի այլ կարգի, ընձի տվա հասկնակ ես ինչ նկատի ունիմ, որ հեշտակ սաղը դաղոտեք զինվորների համար, խաղաղություն, ու նա ենք իշկյանի մեր վիճակը ժողովուրդ ջան, հելի ենք, մենք շատ թշնամ ենք ժողովուրդ ջան, մեզի Ռուսաստանը կնա, բարեկամ ձևանակվեց, ինքը մեզի սաղից թշնամի է, որովհետև իրա պատճառով մենք մի զենք չենք կրան, ինքու սաղ տեղերը կա, որ ինքը Վրաստանին չի թողա, որ մենք դիտ զենք բերենք, զենք առնենք, հատուկ ինֆորմացիաները, դոնք ես է չիրեմ ուրից եմ լսեմ, ուրացել եմ, բայց դիք ինֆորմացիաները, որ չիրեմ դիք 100% անոց է, որ Ռուսաստանը չի թողա մեզի զենք առնենք մենք, այստեղ ժողովուրդ ջան, Իրանը մեզի կօգնի, Ամերիկան, եթե մի ամիտ ուզենա, գիտեք ինչ ճղկարնա օգնի ժողովուրդ ջան, դուք է չեք պատկերացնի, Ամերիկան հիմի ամենաուժեղ պետություններից մեկն է, ու եթե ինքը մեզի օգնի, մենք մի այլ կարգի առաջ կեշտանք, պատերազմի ու սաղ հետ ամեն ինչ, ուղղակի մեզի պետք է, որ Ռուսաստանից մենք հեռու եշտանք, չգիտեմ, Ռուսաստանը մեզի շատ թանկարի ամեն դեպքում, ինքը ինչ ճղծի պատճառ, մեր լավը հաստատ չի ունենա, եթե ուզենար արդեն օգներ, մենք պատերազմը արդեն հաղթել ենք, ինքը այն ձևի իշխանություն ունի, դուք թվա հասկնակ կա, բայց թե Ռուսաստանը իր ամենակ իր մասին կմտածե, ոչ մեր մասին կմտածե, ոչ է ուրիշին, Ռուսաստանը մենակ իր մասին կմտածե, Ռուսաստանի իշխանությունը ավելի շուտ, լավ ժողովուրդ ջան, արեք միամ դուք քիչեք որ պատպիսկա եք անպայման, տարածեք ձեր ընկերների միջև անպայման, ու էլի կսեմ ամեն ինչ որ սեմ գիշեք դիք ամենակարևորն է ժողս, որ դուք հիմանաք ձեր թշնամինով է, ձեր բարեկամով է, մենք մենակ ենք, միշտ է մենակ ենք եղել ժողովուրդ ջան, բես չէ միշտ ամեն պատերազմում մեզ եկել օգնել են, սաղկեն են իրան շահերի համար, չեն են է, սենք մեզի լավեղնելու համար, կեն են իրան շահերի համար, որ իրանք կանանան մեր բանը մելի կվերցնեն էլի, թոփ մեկ բռնեցինք, առաջին անգամ քաղել ժողովուրդ ջան ես ռեժիմը, բայց լավն էր դզեգը, կնանք անպայման մենք խաղակ, երեխեք ջան ձեզի է բոլորին ավ շուտ առողջություն, ասված ձեր հետ ձեզի պահաբան, սկանը ժողս, կուզեի մեկ իշմ է համյան վիդեո նկարեի, համ ձեր համար վիդեո էր, համ մեկ իշմ խոսամ, ինչ գիտեմ, ինչ եմ իմացե, նորմալ էլ է երևի դիրքերի վիճակը վատ չէ էլ, շատ էլի, բես չէ հենց մի կրենք կը բայստե, հաստատ այն աստիճան վատ չէ որ, չիտեմ, լավ կյանի ժողովուրդ ջան, աղոտեք ու վերջ, դիգ է ամենակարևորը, մեր սամանին կայնած զինվորներին է առողջություն ու ամենալավ բաները, թող էլ զոր չտանք մենք, որովհետև այդ մարդիկ որ մեռնինգը չիտեմ դիք ինչ է էլի, հետ երեխեք են իրանք 18-17 մի, այդ տարիքի տղեկ են, բես չէ շատ մեզ են էլի, 100 տարեկան կամ բան, լավ ժողովուրդ ջան, բոլոր զինվորներին առողջություն,
հաղորդականը վերջացնենք վիդեոները, վիդեոն ստեսություն հաջողություն բոլորին, մնացեք խաղաղությամբ։